Մենք հայտնվել ենք հերթական ճգնաժամային վիճակում, բայց վատը նաև, որ ես օրինակ չեմ տեսնում, որ ճգնաժամային կառավարման անգամ պահանջված մեթոդները օգտագործվեն հիմա, կիրառվեն։ Այս սա է ինձ անհանգստացնում։ Որո՞նք են այդ պահանջված մեթոդները։ Նու նախ եւ առաջ մոբիլիզացիան եւ օգտագործումը հասարակության տարբեր խավերի մեկ, երկրորդը օրենքի գերակայությունը հենց այդ պահերին եւ այն ինստիտուտների կողմից, որոնք շփման մեջ են մտնում լայն հասարակության մեջ։ Մենք տեսնում ենք, որ փորձում են մեզ վարժեցնել նրան, որ այո, եթե գնացել է, նա պետք է անպայման բերման ենթարկվի, մի բան էլ ծեցվի, եւ գնալով անգամ եթե նույն մարդուն ավելի են դաժան վերաբերմունք ցուցաբերում, եթե նույն անձը երկրորդ կամ երրորդ անգամ մասնակցում է այդ գործողություններին, նույն այդ ճգնաժամայինը, եթե դա արտակարգ իրավիճակ չէ, իսկ արտակարգ իրավիճակ չի հայտարարված, ուրեմն ազատ հավաքների տեղաշարժման իրավունքը գործում է լիարժեք։ Մի ամիս առաջ հարցազրույց էի տվել մի գործակալություն և ասացի, որ եթե չփոխվի որևէ բան, իշխանությունը պարզապես չի կարողանա այդ հրդեհները տակել, որտեղ իրանք ամեն տեղից տարարելներին են դուրս գալու։ Ինչպես և բոլորը, երևի նույն ձևով և ես հիմա մտահոգված ենք մենակ մի հարցով, որպեսզի այլևս չլինի արունահեղություն և չլինեն զոհեր։ Հուսով եմ, որ կհաջողվի հաղթահարել, որ բանականությունը վերջ-վերջով կհաղթի, բայց արդյոք դրանով կլուծվի հարցը, արդյոք դրանով կվերանա հիվանդությունը, չէ՞ որ կարելի է փորձել հիվանդությունը կանխել սկզբնամաս, մեր հասարակությունը գնալով ավելի ու ավելի ագրեսիվ է դառնում։ Եվ մենք դա տեսնում ենք ոչ միայն այս պարակ, մենք տեսնում ենք սա կենցաղային մակարդակում։ Ինքը իհարկե քաղաքական գործընթացի մի մաս է, որովհետև պահանջները, որոնք հաշվում են, բացառապես քաղաքական։ Մեթոդը քաղաքական բռնի մեթոդ է, որը իրականության մեջ ցանկալի չէ։ Ամենայն դեպս իմ կողմից եթե ընդունելի լիներ, ես մինչև այս հիմա նմանատիպ մեթոդով հաստատ առաջ կշարժվեի։ Բայց նաև իմ համար հասկանալի է, եթե այլ ճանապարհ չեն տեսնում եւ այլ ուղի չի լինում, այդպիսի քայլեր են կատարում։ Պատճառը ձեր դալիճում նշված է. չեք ուտելու իմ բաժին կաթը, սոցիալական արդարության թիվ մեկ խնդիրն է Հայաստանում, ռեսուրսների բաշխման, եւ ոստիկանության միջոցով այդ ապօրինությունները թալանը պահելը։ Խորթային Հայաստանում, որտեղ 3.3 միլիոն մարդ էր ապրում պաշտոնապես, եթե չեմ սխալվում, մոտ 5000 թե 7000 ոստիկան է եղել։ 18000-ն անցել է։ Բնակչությունը միանշանակ ինձ համար կիսոչափակասել է, ոստիկանությունը 4 անգամ բարձացել է թիվը։ Աբսուրդ է սա։ Սա առից բունի մաստով ոստիկանապետություն է նաև որոշակի արմով։ Ես ցավոք սրտի լավատես չեմ այս իրավիճակի հանգուցալուցման վերաբերյալ, որտեղ ակնհայտ է, որ իշխանությունը չի գնում, որ բանակցությունների հստակ միանշանակ դրված է չորով, ոնց որ ասած սա է, սա կամ ոչ մի բան։ Բայց արդեն այստեղ բազմաթիվ անգամ խոսվեց այն մասին, եթե հասարակությունը չի կարողանում ձևավորի իշխանություն քվեյով, ինքը փորձում է ձևավորի այլ ձևերով, այդ ձևերից մեկն էլ Կալաշնիկով, այսօր Կալաշնիկովը չստացվեց, վաղը տանկերն են գալու։ Որևէ մեկը չկարծի, որ սա, եթե մենք նայում ենք այս վերջի տարիները, գնալով ամեն ինչ ավելի է բարդանում, չի ասենք, եթե այդ խաղալի կատրճանակը կամ չգիտեմ, այդ բանի համար 9 տարի չնստացնեին մարդուն, այսինքն չտային զենքը կրելու եւ օգտագործելու անվան տակ, մարդիկ այսօր Կալաշնիկով չէին դրսը, որտեղ դու իրան մեղադրում ես զենք կրելու մեջ, ասում ես, հենա այսպես թե այնպես, ես կգնամ իրական զենքը կվերցնեմ։ Հասկանում եք, իշխանությունը ուժային մեթոդներով է ուզում կառավարել, այսօր դա հնարավոր չի, մարդիկ փոխվել են։ Նախ ինչ է նշանակում, երբ որ ազգային անվտանգության ծառայությունը արդեն բնութագրում է, ասում է, ահա բեկիչներ, դա նրա իրավարության շրջանակի մեջ չի, դատարանը կարող է միայն որոշում տալ, թե ինչ ինչ, նա զինված խումբ էր, իսկ նա փաստը պիտի
արձանագրել եւ ոչ թե գնահատականներ տալ։ Հետո արդեն ինչու եմ սա ասում, որովհետեւ երբ որ որոշ կանանց վերման էին ենթարկում, թևերը օլորելով ասում են, քո հայրը terrorist-ա, դրա համար է ընտան։ Այսինքն դա ըստ էության հրահանգ է արդեն, երբ որ դու նրան հանցագործ terrorist ես անվանում, ոստիկանությունը, որի մեջ շատ էսպես փայլուն դեմքեր քիչ կան, ընկալում է որպես պայքար է terrorist-ի, բայց ո՞վ է որոշել այս հարցը։ Երբ որ Սուրի Խաչատրյանի եղբոր տղաները դաշնաբար դամակի քանի հարվածով սպանեցին մի երիտասարդի մուտքում իջերել կպել էր։ Մեկը ընդհանրապես պատի չստացավ, մյուսին տվեցին 8 տարի, հետո ներումով դուրս եկավ 2 տարի հետո։ Հայկ Գյուղերյանը բողոքի մի ցույց արեց, գուցե հանցանք կար մեջը բանջարեն ասելու, որևէ մեկին չվնասեց ուղղակի բողոքից, և նրան տվեցին 9 տարի։ Վերեմ ուրիշ օրինակներ, պետք չէ։ Եվ այս պայմաններում երբ չի գործում իրավական դաշտը, օրենքը չի գործում, եթե կա ներքին մղում, եթե գրդեշնական ժողովուրդը ստրուկ չի դառել, գործում են այլ մեխանիզմներ։ Եվ այս ամենի նաև մետաթեքստում։ Հիմա գիտեք ինչ է, շատերը դատապարտում են, ինձ համար ընդունելի չի եւ այլ տարբեր բաներ են ասում, ես զրպակ կմնամ այդպիսի բաները ասել, ես կարող եմ ասել, ես ինքս ինձ վրա վերցնեմ, ես առանց մեղադրելու առանց ուրը, ես ինքս միշտ կողմ եմ եղել խաղաղ մեթոդներով, եթե հետևողական գնաս, ինձ թվում է մի բան կստացվի, ինձ թվում է չի։ Բայց իրենք էլ այդ են ընտրել փակուղու մեջ լինելով։ Կներեք, արդյոք այս դեպքը կլիներ, եթե հերթական անգամ Ժիրար Սեփիգյանի ջերմ ձեր փակալեի, խուսակցություններ չանեի եւ ավելի եղբորը չբռնեի, ստացնեի։ Այս պայմաններում ես կարծում եմ, որ իշխանություններ պետք է պատրաստ լինեն գնալ զիջումների, բացառելու ուժային մեթոդը։ Եվ ես մի առաջարկություն եմ երեկ ասել եմ, հիմա էլ եմ ուզում ասել, ընդդուք մինչեւ համաներումը այդ գործողության հետ կապված, բացի ոստիկանի սպանության օբյեկտիվ քննությունը։ Եվ հստակ պետք է ասենք, որ այն ինչ որ անում է ներսում զինված խումբը, խոսում է նրա մասին, որ իրենք նպնում են բանակցության մեջ, այն որ իրենք թողել են եւ պատանդների մի քանի հոգու, դա ինձ համար որպես այդ հարցով տարիներ շարունակ զբաղվող խոսում է դրական, այսինքն կա այդ բանակցային գործընթացը, դա կարող է չերևացող է, չի երևում, բայց այդ գործընթացը կա։ Բոլորովին այլ է, որ իշխանությունները հստակ ասել են, որ մենք բոլորովին չենք գնալու այն պահանջներին, եւ ցավոք սրտի պահանջներն են շատ կոնկրետ եւ ոչ լիարժեք քաղաքական, միայն անուղակի քաղաքական են, եթե մտածենք, որ Ժիրար Սեփիլյանի պահանջները, որոնք են եղել եւ ինչպես են եւ այլն եւ այլն, դա անուղակի է դառնում, որտեղ Սարյանի հրաժարականը ոչ քաղաքական։ Դա շատ կես բերան ասվեց սկզբից, հետագայում ինչքան որ նյութ կար, դա չկրկնվեց։ Երեք մեկ ականատես եղան, որ առնվազն մի քանի տասնյակ մարդ ոստիկանության կողմից ծեցի ենթարկվեց, խոշտանգվեց եւ ստորացվեց։ Հիմա նման բաները չեն նպաստում, որպես այդ վերջին ամբուշտի ձևակերպումից հեռանան, որտեղ տեսեք, սրանք անմեղ մարդիկ էին, նման վերաբերմունքի արժանացան։ Հիմա հանձնվողը պիտի մտածի, որ իրեն մեղադրում են ոստիկան սպանելու մեջ եւ հանձնվի ինչ օրիկը գցեն։ Դրա համար իշխանությունը պիտի զսպի իր ոստիկաններին, ասես օրենքի շրջանակում ամեն ինչ։ Համաձայն եմ, ես դրա մասին խոսեցի սկզբից։ Այո, սա է, որ հնարավորություն կտավ այս լարվածությունը մի քիչ մեղմել, որտեղ նաեւ այստեղ հոգեբանական կողմը կա հարցի, այսինքն հասարակության կողմից բացի մեր ժողովրդի ակտիվ մասնակցությունը, նաեւ հասարակության մոտ ժողովրդի մոտ հեղինակություն ունեցող անձիկ պետք է կարողանան մի այնպիսի իրավիճակում լինել, որ եւ իշխանությանը մի կողմ ուղարկեն եւ Ժիրար Սեփիլյանի գործընկերների, մեր այդ հատվածին հայրենակիցների պրոցեսից հեռացնեն։ Եվ միայն դրանից հետո արդեն, եթե այդ իրավիճակ լինի նաեւ արդարադատության հետ կապված, արդար դատարանը քնի։ Այսօր արդար Պավլիկ Մանուկյանը իհարկե Հայաստանի Հանրապետության բացառիկ քաղաքացիներից է, որ իր հայրենասիրությունը եւ հայրենիքին նվիրվածությունը ոչ մեկ անգամ է ցույց տվել։ Միանշանակ է ինձ համար, որ իր մոտեցումը, առավել եւս երբ իր տղան իր կողքին է կանգնած, բացառապես գաղափարական է, բացառապես հայրենիքին հերթական ծառայությունը մատուցելու համար է իր պատկերացումների շրջանակում։ Մեր կոչը, կարծում եմ, հետևյալ, որ մենք շատ ասացինք, քանի դեռ սպառված չէ խաղաղ միջոցներով ելք գտնելը, երբեք սպառված չի լինի դա։
Սպասենք, թող սպասենք մի շաբաթ էլ սպասենք։ Այսինքն թող սնունդը վերջանա, թող չգիտեմ։ Չէ, ասեցին սնունդը տարել, սնունդը տվել։ Սնունդը մեր երկրում չի վերջանում։ Կան կոմպրոմիսի։ Հա, այսինքն պետք է փոխադարձ զիջումներ, չգիտեմ ինձ զիջումներ ընդունելի կլինի։ Հետո պիտի հասկանան, որովհետև եթե կողմերից մեկին ուզում են, որ ինքը զենք վայր դնի, պիտի նաև ինչ-որ արդյունք ստանա, որպեսզի չստացվի այս գործողությունը, այսպես անիմաստ։